փոքր։ Տերավորա բազայր։ Տերեստենուսին են հա բազմիցս ընդգծել ու նկատել ենք, որ մեր ուսանողական տարիներին ամենայն դեպս այսքան մեծ հնարավորություններ չկար վերապատրաստվելու, կատարելագործվելու, միջազգային 100 ծրագիր կա բոլոր մասնագիտություններով։ Գործունեությունը համացած, մոտ գործիր, փնտրիր, քո մասնագիտությունը, աշխարհի տարբեր համասարաններ եւ այլն։ Այնակ դուք այսօր երիտասարդներով հավաքվել եք, իմնեք ասոցիացիա, գործ եք անում, փորձում եք պրոպագանդել այս ճյուղը գիտության։ Այսինքն, այնպես չի, որ ինչ որ բան չի արվում, դեզ էլ պետք է մարդիկ շնորհակալ լինեն։ Եվ նրանք ստանում են այդ տեղեկատվությունը, ուրիշ հարցը թե ինչքանով են նրանք դրանից օգտվում։ Դեռ որ դուք ասում եք կան հնարավորություններ, այդ հնարավորությունների համար նաև հմտություններ են պետք։ Մարդը պետք է իր վրա աշխատի, ցանկանա գնա դեպի այդ ուղղությունը, փորձի ինչ-որ մի բան իր մեջ փոխել, որպեսզի կարողանա այդ համապատասխանությունը ուղիղ կապ ունի արտադրության հետ։ Հիմա ասեմ, Հայաստանի հայկական լեռնաշխարհը բավականին հարուստ է բազմազան բուսատեսակներով, անդրադառնալով դեղաբույսերի օրինակ ոլորտի։ Արդյոք չի կարելի այնպես անել, այնքան հայտնագործություններ անել, որ այդ բոլոր, չեմ կարծում, որ կամ մի բույս, որը հենց այնպես է աճում այստեղ, ու արտահանել, գովազդել նորմալ, ավելի ճիշտ դրա բոլոր հնարավոր տարբերակները հայտնագործել ավելի խոր, ասենք հա մենք գիտենք, որ եզան լեզուն լավ է թարախային պալաժներ, ասենք, հանելու համար, բայց ինչ որ այդպիսի հետաքրքիր ակցիաներ անել, հավաքվել ուսանողներով եւ ի վերջո խթանել արտադրությանը եւ արտահանման այդ արտադրանքի կոնկրետ դեղաբույսերի։ Գիտեք, սովետական միության ժամանակ միա երևի գլխավոր թերություններից մեկը դա նա եղել, որ ինքը գիտությունը չի տարել դեպի կիրառություն, այդեղ նա ֆունդամենտալ գիտությունն է եղել, դեպ դրա նաեւ իմ կարծիքով պատճառներից մեկն էր, որ այդ համակարգը փլուզվեց, որովհետեւ առանց դրա հնարավոր չէ նորմալ զարգացում ապահովել։ Իսկ խոսելով ներկայիս պայմաններից, ընդհանրապես Հայաստանը ինքը էկոլոգիական առումով, թե իր բուսական ֆլորայով եւ ֆաունայով չափազանց յուրահատուկ տեղ է գրավում ընդհանրապես երկրաշարժում։ Եվ իհարկե կարելի է, բայց դա գիտեք շատ բարդ խնդիր է, որովհետեւ գոյություն ունեն միջազգային արդեն կազմակերպություններ, որոնք հաստատել են իրենց դիրքերը այդ ոլորտում և մտնել այդտեղ, դա շատ բարդ խնդիր է։ Դա ուղղակի կուզենա ավելացնել, որ շուկա է, նախ պահանջարկ է պետք։ Այնտեղ արտերկրում կան ֆարմակոլոգիական ընկերություններ, ովքեր դրամաշնորներ են տրամադրում գիտական խմբերին և ստանում են նրանցից արդյունք, այսինքն ասում են, այ մեզ պետք է։ Ուզում հասկանալի չէ պատճառը, որ այստեղ չարվում դա։ Արդյունաբերություն, մենք արտադրություն ունենք։ Իսկ ինչու չունենք, ինչու չի գրել, այսինքն որ պիտի դա առաջարկի, դա պիտի առաջարկի արտադրողը կենսաբաններին, թե կենսաբանները առաջարկեն արտադրողներին, այդ ինդուկտիվ և դեդուկտիվ կապն եմ ուզում հասկանալ, որտեղից պիտի դա գա, դեպի ուր, ընդհանուրից մասնավոր մասնավորություն։ Գիտական մշակույթը դեռևս այդ աշխան զարգացած չէ, ցավոք սրտի, իհարկե պետք է թե գիտնականները առաջարկեն, և թե առաջարկ լինի գիտնականներին, ինք արդյոք տրամաբանական է, որ գիտնականը առաջին առաջարկի, սակայն թե մեր մասնավոր սեկտորը, հա, ասենք մարդիկ, որոնք բիզնեսով են զբաղվում, նրանց մոտ այդ գիտակցությունը դեռևս չկա, որ գիտությունը կարելի է կոպիտ ասած վերածել բիզնեսի և նրանից վաստակել խոշոր գումարներ, այնինչ նույն ասենք ամենա գիտնականների ինքնասիրությունը մի քիչ վիրավորվում է դրանց։ Կան մարդիկ, ճիշտ ասած կան մարդիկ, ովքեր կատարում են և հետազոտություն են իրականացում և արդյունքներ են ստանում, գնում են բիզնեսմենների մոտ և արդյունք չեն տեսնում, քանի որ ցավոք սրտի դեռ հասանելի չի նրանց, որ դրանով կարելի է գումարներ մեկ-երկու օրում գումարներ վաստակել, այս ոլորտում դա հնարավոր չէ, պետք են տարիներ, պետք են հիմներ, այսինքն թե պետական, թե մասնավոր սեկտորը պետք է լուրջ աշխատանք իրականացնի, արտերկրում է մեկ օրում, դա չի տեղ ունենա։